Գավառում տեղացած վերջին ձյունը ճիշտ ժամանակին էր։ Այս կարծիքին էին Գեղարքունյաց ձմեռ ծրագրի շրջանակներում իրականացվող ձմեռային մարզական խաղեր 2018 միջոցառման կազմակերպիչներն ու մասնակիցները։ Գավառի թիվ 2 միջնակարգ դպրոցի Բաքում Արատյան շերտը հնարավորություն տվեց դպրոցի աշակերտներին իրենց ուժերը չափել ձմեռային մարզաձևերի մրցումներում։ Մարզական միջոցառումն իրականացվեց Գեղարեք կրթամշակութային երիտասարդական հասարակական կազմակերպության աջակցությամբ Գավառի թիվ 2 միջնակարգ դպրոցի հետ համատեղ։ Մենք շատ ուրախացանք, երբ ձյուն եկավ։ Մենք ծրագրով կար այս ծրագիրը, որ պետք է կատարենք, բայց ձյուն չկար։ Ինչ Գեղարքունյաց ձմեռ առասիան, բայց մեր հաջողությունը մեր հետ էր, ձյուն եկավ, մեր միջոցառումը գեղեցիկ ստացվեց և երեխաների սրտով էր։ Այս մրցումները, որ կարծես թե նաև ավանդական են դարձել մեր համայնքներում, նպաստում են առողջ ապրելակերպի խթանմանը և ամենակարևորը նաև ձմեռային մարզախաղերի մասնակցմանը։ Եթե մենք առաջին տարում փորձում էինք դահուկավազք մրցում կազմակերպել, 1-2 մասնակից էին լինում, իսկ գնալով նաև երեխաները, պատանները ձեռք են բերում դահուկներ և փորձում են զբաղվել, ինչը շատ կարևոր է։ Կարծում եմ, պետք է նաև հետագայում մտածել, որպեսզի այլ մարզաձևերներ արվեն և նպաստենք, որպեսզի բոլոր համայնքները ակտիվ մասնակցություն ունենան։ Դպրոցի աշակերտները իրենց ուժերը չափեցին 8 մարզաձևերում, միաժամանակ վայելելով ձմեռվա ընձեռած հնարավորությունները։ Բոլոր վարժություններն էլ հիմնականում նպատակը առողջ ապրելակերպին է, առողջ սերնդի դասերակության գործն է։ Կեսվածքի ձևավորման հիմնական նպատակներից մեկն էլ հանդիսանում է ֆիզիկական կուլտուրայի ճիշտ զբաղվելը։ Գավառում անցկացվող ձմեռային մարզական խաղեր 2018 մարզական միջոցառումն անցավ մրցակցային ու հաճելի մթնոլորտում։ Դա խոստովանեցին նաև մասնակիցները։ Հաճույքով եմ մասնակցում այսպիսի միջոցառումներին, մասնակցելուց հետո շատ մեծ զգացողություններ ունեմ։ Սովորում եմ 2-րդ դասարանում, ուրախ եմ, որ մասնակցեցինք, մենք մեծ բավականություն ստացանք, շատ ենք ուրախացել և ուզում ենք, որ էլի հաղթենք։ Ես շատ ուրախ եմ, որ մասնակցեցի և ուզում եմ, որ մյուսներն էլ մասնակցեն և հաղթեն։ Մարզական մրցումներում համապատասխանաբար առաջին, երկրորդ և երրորդ տեղեր զբաղեցրած մասնակիցները ստացան հավաստագրեր։ Ավարտ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։